Այս ամռանը տավուշեցի մի խումբ երիտասարդներ վերադարձան Սլովակիայից նոր գիտելիքներով, հմտություններով ու տպավորություններով։ Երիտասարդները մասնակցել էին Invest in You միջազգային ծրագրի մասնագիտական կրթության ու ուսուցման ոլորտի ուսանողների աշխատանքային փորձառության բաղադրիչին, որն իրականացվել է Դիլիջանի երիտասարդների համագործակցության կենտրոնի և սլովակյան Ignis Plus կազմակերպության կողմից։ Արդեն մի քանի տարի է, որ Դիլիջանի երիտասարդների համագործակցության կենտրոն ՀԿ-ում մասնագիտական կրթությունն առանցքային դեր ունի և նման ուղղությամբ աշխատելու շրջանակներում մենք համագործակցում ենք տեղական և միջազգային մի շարք ընկերությունների հետ։ Մեր վերջին համագործակցությունը դա Invest in You, այսինքն ներդրում կատարիր քո մեջ միջազգային ծրագիրն էր մեր հունգարացի սլովակ գործընկերների հետ, որը ուներ մի քանի ծրագրային բաղադրիչներ։ Դրանք էին ՄԿՈՒ ոլորտի ուսուցիչների վերապատրաստում, ՄԿՈՒ ոլորտի ուսանողների փոխանակման ծրագիր Հունգարիայում, ձեռնարկատիրական կրթության հետաքրքիր միջոցառում Մոլդովայում և մեր վերջի բաղադրիչը դա ՄԿՈՒ ոլորտի 10 ուսանողների 80-օրյա վերապատրաստման հնարավորությունն էր Սլովակիայում։ Ամեն ինչ անում ենք, որ նմանատիպ ծրագրեր շարունակական լինել, որովհետև քաջ գիտակցում ենք, որ ՄԿՈՒ ոլորտի թե դասախոսական կազմի, թե ուսանողների համար շատ կարևոր են նման շարժունակության և կրթական հնարավորությունները։ Ծրագիրը հնարավորություն տվեց մասնագիտական կրթության և ուսուցման ոլորտի ուսանողներին 3 ամիս ապրել ու աշխատել Սլովակիայում։ Երիտասարդները ներգրաված էին տարբեր ոլորտներում՝ հյուրընկալություն, խոհարարություն, տուրիզմ ու առողջապահություն։ Յուրաքանչյուր մասնակից հնարավորություն ունեցավ իր տեսական գիտելիքները կիրառել իրական գործնական միջավայրում, յուրացնելով եվրոպական աշխատանքային մշակույթն ու ձեռք բերելով ինքնուրույնության փորձ։ Բավականին ինֆորմատիվ էր ինձ համար և մասնագիտական տեսանկյունից, և անձնական աճի տեսանկյունից։ Գեներացրել ենք բավականին նոր մոտեցումներ, ավելի մոտիկից ենք ծանոթացել եվրոպական առողջապահական խնդիրներին ու մեզ նոր լուծումներ ենք մեզ հետ բերել հայրենիք, որը կարող ենք որպես նորարարություն կիրառել մեր հայրենիքում։ Երիտասարդներն արդեն կուտակած փորձառությամբ Դիլիջանի Դուկո երիտասարդական կենտրոնում կիսվեցին իրենց հասակակիցների ու շահագրգիռ կողմերի հետ։ 3 ամիսների ընթացքում ուսանողները կատարելագործել են մասնագիտական հմտությունները, զարգացրել հաղորդակցման թիմային աշխատանքի կարողությունները։ Պրակտիկան բավականին հետաքրքիր էր ու բավականին նորարարություններ ու հնարավորություններ եմ ձեռք բերել ու վստահորեն կարող եմ ասել, որ եւս մեկ անգամ կմասնակցեմ։ Համագործակցությունս առաջին անգամ էր։ Մասնակցում եմ YCCD-ի ծրագրերին, բավականին հետաքրքիր են ու մեծ հնարավորություններ են տալիս երիտասարդներին։ Ծրագրի ազդեցությունը տեսանելի է հատկապես արդեն աշխատանք ունեցող երիտասարդների շրջանում։ Միջազգային փորձառությունը նոր հնարավորություններ ստեղծեց արդեն այստեղ, Դիլիջանում։ Այս պրակտիկան Սլովակիայում մեզ տվեց նորանոր գիտելիքներ, սովորել ենք եվրոպական կերակրատեսակների պատրաստման եղանակները և ձևավորումները իրենց։ Եվրոպայից վերադառնալուց հետո նորից գործի եմ անցել իմ հին ռեստորանում, որտեղ աշխատել եմ, բայց այս անգամ արդեն ավելի նոր գիտելիքներով և հմտություններով։ Երիտասարդների ոգեշնչող պատմությունները հուշում են, որ ներդրումը երիտասարդության շրջանում դրսևորվում է նոր գիտելիքի, փորձի ու վստահության տեսքով։